Ֆրանսիայի Նիս քաղաքում անհայտ անձի կողմից եկեղեցում մարդկանց վրա հարձակման արդյունքում 3 զոհ կա, որոնցից մեկը գլխատվածքին։ Նիսի քաղաքապետն այս հարձակումն անվանել է ահաբեկչություն։ Նշվում է, որ 3 զոհերից 2-ին սպանել են եկեղեցու ներսում։ Քաղաքապետը նաև հայտնել է, որ փակվում են քաղաքի բոլոր եկեղեցիները։ Հրամայել եմ կապ պահպանել մեր քաղաքի բոլոր հոգևորականների, ինչպես նաև կրոնական այլ գործիչների հետ, որպեսզի քաղաքի բոլոր եկեղեցիներն ու մյուս աղոթքատեղիները փակվեն ու վերահսկվեն տեսախցիկներով, հայտարարել է նա։ Դեպքի հետաքննությանը միացել է Ֆրանսիայի դատախազության հակաահաբեկչական բաժանմունքը։ Միաժամանակ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնն ահաբեկչությունից հետո շտապ կերպով մեկնել է ճգնաժամային կենտրոն։ Մինչ այդ ազգային ճակատ կուսակցության ղեկավար Մարի Լը Պենը տեղի ունեցածը պատերազմ է կոչել և սուր քննադատության ենթարկել երկրի իշխանությունների քաղաքականությունը։ Չգիտեմ դեռ քանի ահաբեկչություն է պետք կառավարությանը, որպեսզի գիտակցեն, որ մեզ պետք է օրենսդրություն մեր դեմ մղվող պատերազմին արձագանքելու համար, ասել է Մարի Լը Պենը։ Իսկ Ֆրանսիայի Ավինյոն քաղաքում դանակով զինված տղամարդը Ալլահ Ակբար կանչելով հարձակվել է ոստիկանների վրա, փորձելով վնասել նրանց։ Նախնական տեղեկություններով նրան կրակել են վնասազերծելու համար, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Սաուդյան Արաբիայի ոստիկանությունը Ջիդայում ձերբակալել է մի տղամարդու, որը փորձել է հարձակվել Ֆրանսիայի հյուպատոսարանի վրա, վիրավորելով անվտանգության աշխատակցին։ Վերջինս ստացել է թեթև վնասվածքներ, ասվում է Մեքքայի ոստիկանության Թվիտերում արված հայտարարության մեջ։ Նշվում է, որ հարձակվողն իր ձեռքում ունեցել է սուր գործիք։ Ֆրանսիայի ողջ տարածքում VJP-ի ղաթակահաբեկչական ծրագիր է սահմանվել Նիս քաղաքի եկեղեցու մոտ տեղի ունեցած հարձակումից հետո։ Այս մասին հայտարարել է երկրի վարչապետ Ժան Կաստեքսը։